Ոսկե Ծիրանի շրջանակներում մեծ թվով ամանի կինոգործիչներ են գալիս Երևան ամեն տարի, նաև կինոգետներ ու կինոլրագրողներ եւ նրանց ՀՀ հոլանդացի ամանի կինոգետ Պիտեր վան Բուերը, որը մեր ռադիոկանին թված հարցազրույցում ասաց, որ այս միջազգային կինոփառատոնը Ոսկե Ծիրանը շատ բարձր մակարդակ ունի յուրաքանչյուր տարի. The quality of the international competition is very high. Կազմակերպիչները շատ հետաքրքիր ծրագիր են ներկայացնում յուրաքանչյուր տարի, այսպիսով հրապուրելով աշխարհի տարբեր երկրների կինոգործիչների ներկայացնելու իրենց աշխատանքները այս միջազգային մրցույթ փառատոնին, ասում էր Պիտեր վան Բուերը, և շեշտում, որ զարմանալի չէ, որ տարեց տարի ավելանում են կինոփառատոնին մասնակից ֆիլմերը. If you compare the quality of these competition films, Եթե համատենք Ոսկե Ծիրանի ներկայացնող ֆիլմերը, ասենք օրինակ Արևելյան Եվրոպայում կամ որևէ այլ միջազգային կինոփառատոների հետ, ապա վստահաբար կարելի ասել, որ այս կինոփառատոնը շատ, շատ ավելի լավն է։ Այստեղ ոչ մի վատ ֆիլմ չկա, առնվազն 4 լավագույն ֆիլմեր են ցուցադրվում, իսկ մնացածը լավ ֆիլմեր են։ Ոմանք ասում են, թե եթե որևէ ֆիլմ արդեն ցուցադրվել է եւ մրցանակի արժանացել որևէ միջազգային կինոփառատոնում, ապա այլևս կարիք չկա նույնը անել մեկ այլ կինոփառատոնում, բայց ահա Պիտեր վան Բուերն ասում է, որ համաձայն չէ այդ տեսակետին. It's a good film. It should not be punished not to be again in competition and that doesn't matter. Եթե դա լավ ֆիլմ է, ապա չպետք է պատժվի եւ չցուցադրվի այլ կինոփառատոներում։ Ճիշտ հակառակը, որքան լավ ֆիլմեր բերենք, այնքան լավ եւ մեծ գործ արած կլինենք։ Եվ ի վերջո, ամենակարևորը, չկա աշխարհում մեկ այլ միջազգային կինոփառատոն, որն այսքան փոքր բյուջեով, այսքան աշխատանք անի, այսքան հրաշալի ֆիլմեր ներկայացնի իր երկրի հանդիսատեսին։ Զարմանում է Պիտեր վան Բուերը։